Կարեն։ Այո։ Ձեր բակում կային այն տատիկները, որ բամբասում էին, անիծում էին բոլորին բակում նստած։ Իհարկե կային։ Հա։ Ուհ։ Իսկ քեզ անից էլ են։ Դե Լուիզա, ես օրինակ կարայի ունենայի շքեղ ավտոմեքենա, կարող էի ունենալ սեփական բիզնես, բայց ես այդտեղ նստած քո հետ հաղորդում եմ վարում, ինչ ես կարծում։ Կարծում եմ, որ օրնել են։ Որ հաղորդում եմ վարում։ Չէ, որ ինձ հետ ես վարում։ Լավ, ես համարը հայտարարեմ, ավելի լավ է։ Դե ինչ, տեղափոխվենք միջին վիճակագրական բակ, դիմավորենք Զարա, Թոմասոնա եւ ուրիշներ։ Գնացինք։ Այս քաղաքապետարանին ինչքամ եմ անիծել, ինչքամ եմ անիծել։ Ինչ ես անիծել, այ փայղուշ։ Աղջիկ, այս կամելքին նստեցի։ Պարզվեց նոր են ներկված։ Բա էդ ես ասում։ Մեր հարևան ռուբու ենք ամեն առավոտ ժամուտի ռեմոնտ են սկսում։ Դե ես էլ ստիպված 7-ի զարթնում եմ։ Էդ ինչի՞։ Որ մի ժամ շուտ սկսեմ անիծել։ Ռիպսիկ, բայ քրոջիցը ի՞նչ կա, որ գնացել էր Գերմանիա։ Աղջի, հա։ Էն օրը զանգել էր Ռաստովից։ Գերմանիա, չի։ Այո, Ռաստովից զանգել է Գերմանիա։ Սկայպով։ Աղջի, ասում եմ, այ քո տունը ջիվի է, որտիվն է, որ Սկայպով է զանգում։ Սպասի, ես այս քես Telegram-ով հետ կզանգեմ։ Գլավնից գելի նկարա։ Օղբա թեթա, օղբա։ Աղջիկի դես չէ թորնուհիս էլ է, ամբողջ օր այդ հեռախոսի մեջ է, առավոտից իրի գունից, բայց ես շատ խիստ եմ, շատ, ես ուշադիր նայում եմ, որ հանկարծ ընկեր չունենա։ Ինչի՞։ Դե ես իրան պահում եմ ես 10-րդ հարկի Արթուրիկի համար, էլի։ Աղջի, սիրուս, Արթուրը պծակված է, վազն անցի, վազն անցի, էդի պծակված է։ Հանրը հետով է երկար մնում, որ հենա քրոջ անգամ արդին ամուսնացել է, սա ուր որայակը բաժանվում։ Ձեր յուրտեղ կարևորը ուրիշ բան է, տեղ կարևորն էն է, որ ին հարուստաց կանում է։ Աղջի, նկատել եք, այն մեր հարևանի աղջիկ են Մարիցային, օրը մի հատ ավտոյով տանը բերում են։ Բայց ինչ ես նախանձում։ Ուրիշ քեզ էլ ամեն օր մի սկորիով են տանում։ Այդ քեզ բան ասում է, գնում գալիս, գնում գալիս։ Այ նախանձում։ Հա մեր աղջի, դա ավտոներ չեն, դա տաքսի է։ Հա լուրջ ես ասում, տաքսի է։ Դենաս է տաքսիստները դրան ինչքա փող են տալիս։ Դու էդ ես ասում է, բա այն մեր վերևի հարևանը, այն ու նույն դինամ Արանից թելեր ա կախում։ Հետաքրքրությունս հասավ պիկին, չդիմացամ, ափալ-թափալ կամինացայով բարձրացավ վերև, դուրծեցեցի ասի Լուսին է, այդ թելերը ինչ ես Արանից կախում։ Ինչ ասի, որ լավը լինի։ Ինչ ասի, որ լավը լինի։ Ես քեզ եմ հարցնում, ինչ ասի, որ լավը լինի։ Աղջի, դե ինչ ասի, որ լավը լինի։ Ինչ, ինչ ասի։ Ասեց Ծիրուշ տատի, այդ թելեր չեն, այդ իմ տրուսիկներս են։ Վիզիտինի։ Սիրուշ, դու բրայր ասիրը տես լավ չի։ Հենց այդ նվածքի պարանն էլ հաքիմ անա։ Բարևս։ Բարև Բալա ջան։ Բարև Թույն Բալա ջան։ Բայց իրիկունով ես մոքի այսը կսած ես, ուրի ուր ես գնում։ Գործի։ Յո։ Որտեղ ես աշխատում։ Փռում։ Հա։ Բայց քանով ես փռում։ Չես համաչում մեծ կինս, էդի չես խոսում, այ լողանալուց հետո ձերքի մատ է։ Բա դու չես համաչում, աղջի, դու չես համաչում։ Ես ո՞նց ես մեր հետ խոսում։ Մենք քո թայվախ մեծերին հարգում ենք։ Էն միապ։ Ես գնացի, ա ձեր հավեսը չունեմ։ Աչքիս, աչքիս ինքն էլ ա մեծերի հարգում։ Արգելը որ նա խոնարհվել էր արդեն։ Էս
ճայելությունը լրիվ ձերից գնում, լրիվ։ Չերիպչիկ ջան, այտենց մի ասա, այտենց մի ասա, օրինակ են մեր երկրորդ հարգեն Սևոն կա, ֆիտնեսի մարզիչը, են զիրոհանի մարզիչը, են որը տեսավ ճկրած սենց բաներով բարձյան մեն, տոպրակներով օգնեց, մինչև իններորդ հարգ դռանս դեմն բերելա։ Ինչ էր այդ քան առել, որ տես ծանր էր։ Չեմ հիշում։ Այդ Սևոյին հիշում ես, չես հիշում, ինչ ես առել։ Ինչ Սևոյին։ Սևոյին ֆիտնեսի տրեներ, նոր դու ասիր, աղջի։ Աղջի, գիրսնը բան ասեցի, ես ինձ նոր եկա, բարի ձեզ։ Բարի ձեզ, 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 Papa ջահել վախտ մեզ այսենց օգտակարա է։ Բաղո։ Դե լավա, ցավտամ։ Չէ, խանութ եմ գնում, եթե ինչ-որ բան պետք է ասեք, կբերեմ, խնդիր չի։ Չէ, լավա, բալես։ Ապրես զորանաս, ծլես ծաղկե շնորհքով բալես։ Դե առողջ եղեք։ Հələ սենց հարատեր։ Ասես լավ։ Այո, շաքաղվեցի։ Դեռ ասես սենց շնորհքով ու՞մ ա քաշել։ Մերն արտաման հերը պուտան կա։ Հելա, հակարակը։ Հերը, նարկաման մերը բենզինը անով։ Ապես մի բան, եսի ես ասել եմ, եսի պապունակ հաշել, հիչը մեկ վաղոն, հաղթանդամ։ Աղջիքներ, ասմ եմ տենաս, մեր շենքում քանի ատ պճացած կա։ Ապրես, ես չեմ դու ես, երիկ։ Աղջի, մեր ժամանակ չեմ ասում, հեմի, կանյակ։ Դե հեմի մատեք վրա չես կարա հաշվել, ձրանց սուվ բան հանկան։ Շատ է, ատես պճացածը լանցնան։ Տադի ներջան, բալուս, հոմոտրետ պլան մլան չկա։ Լավ, նա դուրիշ գործով է մեկե։ Ասա, բալես, ասա։ Երեք, ստեղ դանակարությունը եղե, ով ականատես եղե ձեզ այնց։ Վայ, ընկեր լետենան ճան, մեկ վաղուց համտեսողություններս են կործել, համ լսողություններս են կործրել, համ հիշողություններս են կործրել։ Իսկ էդ բանը վապշի շուտվանից են կործրել։ Դուք պետի հայրեն չխոսեք, դուք պետի գերմաներ չխոսեք, լավ։ Դացից պանտատիշ։ Հելուկ պայք ձեզ, բանման պետք է ասեք օնլայն շոպով, եթե պետք է լնի, ես կարվեմ ձեզ բաներ զակաստում։ Ապրես լետենած բալաժաննապրես, մի Ժարև ձեզ։ Արև նաստումնա։ Աղջետ են չտ ես պատասխանեցիր։ Եսի աթեիստ էր, թող մեջը ծաղկը պատասխանեցիր։ Ասմ եմ մարդ իշկան մեծանումը, ենքան երեխայա դարնում։ Ես որ հարսս ասեց, ճաշտ գետ, թե չէ կլսնեմ գլխիտ։ Հետո։ Դեր ենք հետո։ Քաշ է քանի տաքա, քաշ է, քաշ է։ Ինչ կարաս կայա խաշած նայերը։ Համաչում, չես համաչում, հե, խես կան ուշացար արա։ Համել բալ է, ոնց ես։ Բալ է ձեզ իմ կաղթը տատիկներ ճան, բայց խի էիք սպասում, որ է ինձի։ Մեծ կնիկ ենք, մեծ կնիկ ենք, հինգը ժամա սպասմ ենք, որ ես երկը լսենք, այո։
ինձանից մի նեղացեք, դու գիտեք ձեզ իրեքից իմ երկու տատիկներից մի հատ ավել եմ սիրում։ Ապրեցին ես տանում։ Այսի երկար թզբեղ չի, այսի էլաստիկ թզբեղ է, այսի ոնց է պատասված է հնդկական բնական փղի օսկրից, ու որպեսի բնական դինի, մյուս տերը հենց փղի ոդի տակ էր մնացել է, չպսե է, հասես տե։ Իզանց մոտ բազմասվածություն է, պուտակ, կրիշն է, հիվա, կոտեր ես էտ ոչ ինչ էրի, երկրի ոտի տակ ընգած էյտում ենք էրի։ Ապվես, ապվես։ Հետ ուս ինձ ոնձ զարգացար, այդ տղահիշմ եմ ես կան էրկա էր տակը տշարում էրի։ Հասով բենակ գոզս փոխի ինձ կուչից կտրի, կպցրի այդի ոլոտին, ոնց որ հիմա վատի լանսով այդ ամերիկայի թրակերի լոդերն եմ անում, էրի։ Հատ չի, տենց գող չենք, բայց գողին հավասատաղա ենք, էրի։ Հասկով տղաճան, գնա, Աստանչի, ասում եմ հեսոր լավ հնդկականի թույն սերյակա, գնամ տենամետի չակին ինչ անում, նենց լավ էր պարում, կուքը շարրմ էր։ Եթե ծերյանները չեմ էլ նայմ սկին։ Չի, չի։ Ադե մեծ գնիկ եմ, վախմ եմ կիսատ մնա։ Դուք չգիտեմ ոնց, բայց ես չեմ պատրաստում, մեռնեմ։ Մերնեմ ինչ անեմ, տղես ամերիկայից ագալու, են քուրս վրանսյայից ագալու, են թորները սաղպորոս թորները բերութից են գալու։ Հա ինչ, կանստեղ ինչ անեն է, հազիվ գնացե դզվե իրանց համար ապրում են, կանստեղ ինչ անեն, Սիրուս ջան, բայց վախենում եմ, ույ, ոնց են վախենում, ույ, ես վերջերս կյանքը սկսել է ինձ նամյոքներ տամ, են անգամ, Հելա վերև տուրը բացեցի, հետո տերան արանքը մորգի վիզիտ կենչը պցրած։ Եվ ասրտանց հրավիրում ենք ձեզ։ Դա ինչա։ Ասմ ես սելը չէ գիտեմ, ես որ մերնեմ, ինձ մարդուս կողն են թաղել ու գիտեմ։ Աղջի մարդուտ կողը տեղ կա։ Հաբա մարդը սա սիրացնա կողնել ես եմ էլ իտեղ։ Դուք չգիտեմ ոնդ, բայց ես փող եմ հավքե։ Են չի համար։ Իսնի։ Թաղմանս համար, աղջի։ Թաղմանս որնա։ Յոթիս համար էլ եմ հավքե։ Քարսունքիս համար էլ եմ հավքե։ Հետո որ թորները սուզենան գան տատի գերեզմանի ծաղիկ դնել, այդ ծաղիկի փողնել եմ հավաքել։ Հետո որ գան տենան խոտերը աճելա, ուզենան լապատկով այդ խոտերը կտրեն, գնան գերեզմանի աշխատողից այդ լապատկեն վերցնեն, այդ լապատկի փողնել եմ հավաքել։ Հետո որ արևը քարը սուտի, այդ քարի ռեստավրացիայի փողնել եմ հավաքել։ Բա հետո որ մի 15 տարի անցնի, այդ ցելոֆանը ծակվի, ուզենան ցելոֆանը փոխեն, թազա շիբին գցեն, այդ շիբինի փողնել եմ հավաքել դաշտ։ Աղջի առողջ կնիկ, ես ինչ ես այդքան փող հավաքում չեմ հասկանում։ Իսկականից։ Հա, չնայած ճիշտ ես ասում եմ, ես էլ եմ այդ մտածում, գալա մի 10 տարի էլ ապրեմ հլը։ Ապրի, Դե որ դենց հայնց $1,000 պարտքով կտաս։ Չեմ կար, աղջի, բա որ եկուց մերնեմ, չեմ Այ պարավներ, այ պարավներ, իսկան սաղկյանքները չարախոսեցինք, անապուր բաներ ասեցինք, պիս-պիս, ույ, ում հետևից ասես խոսում ենք, առաջարկում է մեր ես կյանքի վերջին մայրամուտին, պարկ եշտ ապրենք, չարախոսենք։ Շատ լավ բան ես առաջարկում, ես համաձայն իմ լիովին։ Մի թու։ Դե որ համաձայն եք հանգիստ խղճով գնամ Netflix-ից բիստի ժես երանաս, կսեմ իմ պատարը, նա եմ հոգևոր չնամնց տանամ, գնացին։ Գնաց գուշին։ Եպոխը նիվի նիպոխը։ Ապրես կամա, ծծրապ մերատի պախոտք էլ։ Ապրես։
կապշկեք։ Չի։ Էսի հաստատ են թակնված հարուստներից է, գիտես։ Հողերս ես կարակլուխ, հա։ Աստո մեզ էլի։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը։ Իսպես մնում է շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara Online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայի Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ, ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։